շնորհակալություն, Գառնիկ Դանիելյան, համեցեք։ Նախ ուզում եմ կարճ արձագանքեմ, հետո հարցս։ Ինչ վերաբերվում է պարգևավճարներին, հետևյալ առաջարկը ունեմ։ Ես առաջարկում եմ յուրաքանչյուրին քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից հրավիրում եմ այն պարգևավճարները, որ մենք ստացել ենք, մենք ամբողջությամբ ուղղել ենք սոցիալական ծրագրերին, բայց ոչ թե կամերաների ներկայությամբ մի քանի կիլո կանֆետ գնում ենք եւ ընտանիքներին բաժանում ենք եւ PR-վելու խնդիր ունենք, այլ իրապես գետնի վրա գործ ենք անում։ Դա ես կրկնում եմ, ինչ ասում եմ, հիմնավոր եմ ասում, ոչ թե ձեր նման պարոն Փաշինյան, մերկապարանոց հայտարարություններ եք անում, ծառայություն փող ստանալու։ Միգուցե դա սեփական փորձից եք ասում։ Ես եւ իմ գործընկերները ծրարով փող երբեք չենք ստացել եւ չենք պատրաստվում ստանալ որևիցե մեկից։ Եվ ես իմ հարցին անդրադառ, իմ հարցն եմ ուզում ձեզ ուղղել։ Ես կարծում եմ, որ եկեղեցին եւ պետությունը անջատ են եւ պետությունը չպետք է խառնվի եկեղեցու գործերին։ Պարոն Փաշինյան, սա ձեր հայտարարությունն է եկեղեցու հետ կապված։ Դուք հետևյալ հայտարարություն եք անում, որ պետությունն ու եկեղեցին անջատ են։ Բայց անմիջապես դրանից հետո, չգիտեմ, ամիսներ կամ տարիներ հետո դուք հրավիրում եք ձեր ամառանոց կարգալույց հոգևորականների, ստորագրում եք մի փաստաթուղթ, որտեղ գրված է ձեր անուն-ազգանունը եւ վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Ուղիղ խառնվելով եկեղեցու ներքին գործերին, որը սահմանադրության 17-րդ եւ 18-րդ հոդված գոյություն ունի եւ 17 եւ 18-րդ հոդվածները հստակ ամրագրում է այն դրույթը, որի մասին ես խոսեցի։ Դուք ուղիղ միջամտություն եք իրականացրել եկեղեցու ներքին գործերին, որը որ օրենքի խախտում է։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի։ Նման վերջացնեմ խոսքս, նման օրինախախտմամբ եք պատկերացնում հայ առաքելական Սուրբ եկեղեցու բարերով։ Համ ասում եք մերկապարանոց, համ էլ բան եք ասում, որ իրոք մերկապարանոց է, այդ մարդիկ կարգալույց չեն։ Բա։ Տեսակ ինչ է։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Դանիելյան, եթե նախկինում իմ ասած հայտարարությունները ամբողջական մեջ բերեք, դրա ունի շարունակություն, որ եկեղեցին էլ չպետք է խառնվի պետության գործերին։ Հիմա մենք իմանում ենք, այդ թվում բարենորոգման օրակարգի միացած հոգևորականներից, որ խորանները դարձվել են հակապետական գործունեության հարթակներ եւ այս դեպքում մի հատ էլ նախընտրական քարոզչություն են անում, մի հատ էլ որոշում են թե առաջիկա ընտրություններում ինչ գործունեություն պետքա ծավալեն, բայց մենք չենք ենթադրել, որ եկեղեցուն պետքա ղեկավարվի KGB-ի գործակալների կողմից։ Այնտեղ որտեղ կա պետության անվտանգության շահը, պետությունը պետքա ռեակցիա տա։ Եվ էլ չեմ ասում, հետաքրքիր է, այն ժամանակ, որ ես ինչ-որ մի բան ասել եմ, այդ ինչ-որ մի բան նաև հասցեագրված ուղերձ է, չէ եղել, բայց իրանք չեն հիշում իմ ասածը։ Դա նաև ապացույցն է, որ ինչ մենք երազել ենք, որ զբաղվենք ինչ-որ ձևով եկեղեցով, չենք երազել, հենց ընդհակառակը չենք երազել։ Ինչ է նշանակում կաթողից կոչվածը զոհված եղբայր ունեցող քահանային կանչի, ասի գնա 1000 ներողություն եմ, ասի գնա մորդ վերցրու, գնացեք կառավարության դեմը ցույց արեք։ Էս ում պահված կա, էս դուրս պրծուկի պահված կա։ Ինչ կամ եկեղեցին, ձեր ասած մարդիկ ինչ կապ ունեն եկեղեցու հետ։ Եկեղեցին, առաջին եկեղեցու գլուխը մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսն է, եկեղեցին ժողովրդով է եկեղեցին։ Այդ ձեր ասած մարդիկ են եկեղեցի, գնացեք մի հատ պատարակները Կիրակնորիա նայեք։ 3 հոգով պատարակներ են տեղի ունենում Հայաստանյան առաքելական Սուրբ եկեղեցուն համատարած տասնյակ տարիներով։ Դա ոչ մեկ ինչի անհանգստացնում։ Այսինքն հոգևորականները առանձին բացառություններով վերցած, ովքեր կարեցել են համայնք ձևավորել, իսկ նրանք ովքեր կարեցել են համայնք ձևավորվել, հիմա հերթով կարգալույց են արվում, որտեղ ոնց ձեր շուրջ մարդ կա հավաքված։ Հայաստանի ժողովուրդը դուրս է մղված եկեղեցին։ Եկեղեցու իրական
շահառուն, ում համար եկեղեցին ստեղծված է, դուրս է մաղված։ Ձեր ասած մարդիկ կապ չունեն եկեղեցու հետ։ Իրենք իրավունք չունեն եկեղեցու անունից խոսալ։ Իրավունք չունեն, որովհետև իրանք Հայաստանյաց առաքելացական Սուրբ եկեղեցու բոլոր կանոններով վաղուց իրանք հոգևորական չեն ընդհանրապես։ Եկեղեցու անունից հանդես գալու եւ ես ասել եմ ձեր նշած անձի ոչ մի որոշում չի ճանաչվելու Հայաստանի Հանրապետության կողմից։ Ոչ մի։ Այն ոսկեպարի եկեղեցուց ինչ կա, դրան էլ անդրադարձեք։ Արձագանք։ Ասեք դրա մասին։ Իսկ կարող եք մի հարցի անկեղծ պատասխանել, ակնկալում Ես բոլոր հարցերին անկեղծ եմ։ Իսկ ձեր շուրջը հավաքված տիրադավ եպիսկոպոսները ինչ կենսագրություն ունեն եւ նախկինում դուք մոռացել եք այն որակումները, որ տալիս եք այդ մարդկանց հասցեին։ Ես կարող եմ ձեզ տրամադրել բոլոր այն նյութերը, որոնք որ նախկինում դուք ասում եք այդ մարդկանց հասցեին։ Հիմա ձեր միջոցով են այդ մարդիկ բարենորոգվելու եւ բարեկարգվելու եւ ինչ վերաբերվում է նրան, որ եկեղեցիների ես բազմաթիվ պատարակների եմ մասնակցել եւ խնդիր չի ունեցել եկեղեցին։ Իսկ ձեր պարագայում դուք վարչական ռեսուրսի չարաշահմամբ, դա շատ ակնհայտ է։ Դուք վարչական ռեսուրսի չարաշահմամբ մարդկանց տիպողաբար հիվանդանոցից հանելով, հիվանդանոցից հիվանդ մարդուն հիվանդանոցից հանելով բերում եք պատարակի։ Այս էլ ձեր կողքը հավաքված եկեղեցականի իրական պատկերը ես ձեզ ցույց տամ։ Ուրեմն ես ասում եմ նա պիտի ընտրվի։ Արաբուտյան արդեն ոչնչացրեց Սուրբ ոգին իրեն։ Նույն պարլամենտում ոչնչացվեց եւ դա Աստծո հրաշքն է։ Այս հոգևորականն է ձեր շուրջը, պարոն Փաշինյան։ Այս հոգևորականը, որ ասում եք Վազգեն Սարգսյանի գնդակահարությունը, դա Աստծո հրաշք է։ Ձեր ուխտերթին է այս հոգևորականը մասնակցում։ Մեր պատարակներին չի մասնակցում, դուք խոսում եք բարենորոգումից։ Լուրջ եք ասում, սրա միջոցով եք բարեփոխումներ անելու, թե ձեր բնորոշմամբ Բենտլի Սամոյի։ Տիրադավը ձեր տեր եւ փրկիչ Կտրիչ Ներսիսյանն է։ Սկսենք դրանից։ Երկրորդը այն մարդիկ, ովքեր բարենորոգման օրակարգին միանում են, այդ մարդիկ ընդունում են իրենց մեղքը այսօր այդ թվում ես այսօրվա վիճակի համար եւ ապաշխարությունը, մեղքերի թողությունը, մեղքերի քավությունը քրիստոնեության հենասյուներից մեկն է, հենասյուներից մեկը։ Եվ առանց դրա ընդհանրապես չկա քրիստոնեություն։ Գոյություն չի կարող գոյություն ունենալ քրիստոնյա։ Լրացում լավ բան Դանիել, ինչ եք խոսում։ Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու պատարակի կարգում կա մեղքերի թողության կարգ եւ նրանք ովքեր դրա կարիքը ունեն, անցնում են այդ մեղքերի թողության կարգի միջով, ենթադրում եմ, որ դուք եւ ձեր շրջապատը չունեք դրա կարիքը։ Ինչի կապակցությամբ ձեզ շնորհավորում եմ։ Շնորհակալություն, հաջորդ հարցի համար Լիլիթ Ստեփանյան։ Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, հարցը ուղղում եմ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի